Զվարթնոց օդանավակայանի հին մասնաշենքը միայն 20%-ով է վնասված, որը կարելի է վերականգնել։ Քաղաքապետարանը ստեղծեց հանձնաժողով, որտեղ մտան Հայաստանի Հանրապետության լավագույն մասնագետները, որոնք գնացին տեղում, ուսումնասիրեցին էստակադան և ասացին, որ էստակադան մոտավորապես 80%-ով շատ նորմալ վիճակում է, այդ ուրեմն հանձնաժողովի եզրակացությունը ուղղվեց սեփականատիրոջ։ Հայ նախագիծ ինստիտուտի տնօրեն հանրային խորհրդի քաղաքաշինության ենթահանձնաժողովի նախագահը, սակայն չի կարող ասել, թե ինչ պատահեց այս մեկ տարվա ընթացքում, որ էստակադայի վիճակը դարձավ վերականգնման համար անթույլատրելի։ Ճարտարապետ Անահիտ Թարխանյանը նույնպես չունի հարցի պատասխանը, փոխարենն ասում է, թե սեյսմիկ անվտանգության մասին պնդումները չեն համապատասխանում իրականությանը։ Ըստ պայմանագրի էլ օդանավակայանը ձեռք բերած ընկերությունը պարտավորվում է ոչ թե քանդել շենքը, այլ պահպանել այն։ Ցանկացած շենք, որը չի օգտագործվի, թեկուզ 2 տարի կունենա ինչ-որ չափով վերականգնման աշխատանքների անհրաժեշտություն։ Ինչ խոսենք այն շենքի մասին, որը նպատակադրված տվյալ դեպքում ես կարող եմ ասեմ, խախտվում էր կոնսեսիոն պայմանագրի հիմնական կետերը և շենքը չէր վերանորոգվում։ Կոնսեսիոները պարտավոր էր ամբողջ շենքի շահագործման ընթացքում վերանորոգել։ Զվարթնոց օդանավակայանից մեկնաբանություն չտվեցին, իսկ Երևանի քաղաքապետարանի հասարակայնության հետ կապերի վարչության պետ Արթուր Գևորգյանը պարզաբանեց, որ էստակադան ապամոնտաժելու թույլտվությունը տվել են հիմք ընդունելով սեյսմիկ պաշտպանության արևմտյան ծառայություն ՊՕԱԿ-ի կողմից տրված հաշվետվությունը, որևէ այլ եզրակացություն կառույցի սեյսմականության վերաբերյալ իրենք չեն ստացել։